Եկեք սովորենք գրաֆիկա կարդալ։ Տեսեք, մոմերի տեսակներ կան, մոտավորապես 15 տեսակ, մեծ, փոքր, ինչ-որ տարբեր ձևաչափերով կան, ինչ-որ գծերով ասենց, կան որ խաչիկներ, կլորներ են եւ այլն, բայց ամենատարածվածն ու ամենաօպտիմալը հենց candlestick-երն են, որը որ հետեւյալն է։ Ունենք կանաչ մոմեր եւ ունենք կարմիր մոմեր։ Ինչպես նաեւ ունենք պոչեր մոմերի։ Ինքը աշխատում է հետևյալ կերպ. գինը նոր բացվեց, զրոյական մակարդակա։ Ենթադրենք վերև բարձրացավ, այսենց, լավ, սենց եղավ, ու այս պահին արդեն ինքը պատկերացրեք, որ կանաչ գույն է, դեպի վերև է բարձրանում։ Բայց ինչ-ինչ պատճառից ելնելով որոշում է, որ չէ։ Ես ոչ թե վերև եմ ուզում բարձրանամ, այլ ներքև։ Այդ դեպքում ինքը երբ որ սկսում է իջնել, այս ինչքան վերև է որ բարձրացել, լավ, պոչ է թողում։ Այս պոչը գոյանում է, այս պոչը, որ տեսնում ենք, գոյանում է, որ ինչքան է ինքը բարձրացել ու հետո իջել։ Իր մաքսիմալ կետն է գնային, որ բարձրացել է, հետո ինքը որոշել է իջնի, ենթադրենք, որոշել է իջնի այսքան, մոմը, հա, ու վերջի պահին ինքը որոշեց, որ ոչ թե այսքան եմ իջնելու ու փակվեմ, այլ իջնում եմ այսքան ու այս մնացած բանը նույնպես պոչ ենք մենք ձևավորում, ունենում ու մենք կարմիր մոմ ենք փակում։ Այս մոմի լոգիկան հետևյալն է, այստեղ բացվեց, բարձրացավ վերև, հետո ընկավ ներքև, հետո բարձրացավ վերև ու այստեղ փակվեց։ Open, close։ Տեսնում եք, այստեղ էլ վերևն է բացվում, այստեղ ներքևը փակվում է։ Եթե ուրեմն դեպի վերև փակվեր, կանաչ փակվեր, ինքը կբացվեր այստեղ ու կփակվեր վերևը իր պոչուկով, եթե պոչ ունենար։ Մի հատ շատ հետաքրքիր ու կարևոր բան կցանկանայի ձեզ ասել, որը հետևյալն է։ Երբ որ դուք տեսնում եք մի հատ մոմ, որը որ շատ հստակ բարձրացել է, առանց որևէ պոչերի ու սենց փակվել է, նշանակում է, որ ինքը այնքան ուժեղ է գինը բարձրանում, որ ոչ մի ձևով չի նահանջում դեպի ներքև ու տրամաբանական է, որ ինքը շարունակելու է, այսինքն երբ որ այստեղ փակվի նոր մոմ բացվի, որը որ հեսա խոսալու ենք այդ փակվել բացվելու հետ կապված, ինքը շարունակելու է վերև, որովհետև երբ որ ընդհանուր մարմինն է փակվում, ավելի լավ է, քան երբ որ օրինակ իջնում է այստեղ է սենց փակվում, լավ, սենց ինչ որ մոմ ենք ունենում։ Այս պոչերը հիմնականում նահանջ պոչեր են կոչվում, որովհետև հասել է միջև մի կետ, հետո բրթել են հետ։ Բայց երբ որ հասնում է մի կետ ու տենց ձիգ մնում է, նշանակում է, որ գինը, գնորդները, վաճառողները այնքան ուժեղ են իրանց պահում, դրսևորել, որ չէ, մենք շարունակելու ենք ու այս տեսակի մոմերը, որոնք որ մարմինը շատ հզոր պինդ պահում է, փակում է, ինձ համար շատ դրական, ուրեմն ազդակ է, սիգնալ է, որ ինքը շարունակելու է իր ուղղությունը։ Սա տրեյդինգի հետ կապված հետո կնկարագրեմ ինչի համար եմ կարծում, բայց առնվազն այս պահին կարծում ճիշտ է, որ դուք իմանաք։ Հետո մենք ունենք եւս time frame-ներ, հա? Նպատակը հետեւյալն է, որ մոմերի ժամանակահատվածը, մի հատ մոմը ինչքան ժամանակում է բացվում եւ փակվում։ Օրինակ, այս տարբերակը որ ունենք, մենք մոմ կարանք ունենանք, որ 1 ամիս բացվելու է ու փակվելու է, մի ամիս 1 մոմ, 1 շաբաթ 1 մոմ, ու սենց միջև 1 րոպեանոց, նույնիսկ վայրկյանանոց մոմեր ունենք, վայրկյանանոցը, մոմը բացվում է, փակվում է, բացվում է, փակվում է, բացվում է, փակվում է, սենց շատ վայրկյանական, ամեն մի վայրկյանին մի հատ մոմ է ձևավորվում, էդի երբ որ high liquidity մեծ զույգերի վրա ենք աշխատելու, trade անելու, bitcoin-ն է, չգիտեմ, Ethereum-ն է կամ եւ այլն, դուք կտեսնեք, նույնիսկ 1 վայրկյանանոց meme coin-երն է շատ 1 վայրկյանանոց sense տատանումներ լինում, որտեվ գժական շատ արագ է տեղի ունենում ամեն ինչը։ Հետո մի րոպեանոց մոմերը կան, որ ամեն 1 րոպեն 1, մի րոպեն
փակվեց, հաջորդը բացվեց։ Նույն լոգիկայով 5 րոպե, 15, կես ժամ եւ այլն։ Ու պատկերացրեք, որ այս մի ժամանոցի մեջ ունենք 2 հատ 30 րոպեանոց, ունենք 4 հատ 15 րոպեանոց, ունենք 12 հատ 5 րոպեանոց եւ ունենք 60 հատ 1 րոպեանոց մոմիկներ։ Պատկերացրեցիք, այսինքն ոնց որ եթե սենց նայենք, եթե մի ժամանոց մոմն է, օրինակ, հա, մեջը կոպիտ ասած սենց ինչ որ մոմեր կարանք մենք ունենանք։ Ոնց որ գոյանում են։ Ու այս մի ժամանոցը մի րոպեանոցից, 5 րոպեանոցից սկսած մեծացավ, փոքրացավ, բարձրացան, իջան, այս մի ժամանոցի մոմի ձևը գոյանալու է հենց այդ ավելի փոքրներինը, նույն լոգիկայով 4 ժամանոցի մեջ կա, չգիտեմ, 4 հատ մի ժամանոց ու այս տրամաբանությամբ։ Այսքանը հուսով եմ պարզ է։ Հիմա տեսեք, որն է լավագույն զույգը կամ ոնց ենք մենք նայում, ոնց trade անենք ու երբ trade անենք։ Տեսեք, երբ որ մենք մեծ գրաֆիկան ենք նայում, մեկ շաբաթական գրաֆիկան ենք նայում, մեկ օրական գրաֆիկան ենք նայում, մենք ընդհանուր ուղղությունն ենք օրվա տեսնելու։ Այսինքն, եթե շաբաթականը փակել շատ ցենց ամուր, ես տեսնում եմ, որ այս շաբաթ ինքը վերև բարձրացող է լինելու։ Վերև բարձրացողը չի նշանակում, որ միանգամից ցենց վերև է բարձրանում։ Բարձրանալու է, իջնի, բարձրանալու է, իջնի եւ այլն, բայց ընդհանուր ցենց իր տրենդը դեպի վերև է լինելու։ Դրա համար մենք մեծ գրաֆիկաները նայում ենք ավելի շատ ուղղություն, վերև իջնող է լինելու, թե ներքև իջնող, ու արդեն փոքր գրաֆիկաների մեջ, որը որ մի ժամանոցն է, 5 րոպեանոցն է, մենք նույնպես զրուցելու ենք հետագայում, տեսնենք որն է, որ լավագույն կետը, որ առնենք կամ վաճառենք։ Այսինքն մենք փոքր ժամային time frame-ներում նայելու ենք որտեղ գործարքի մտնենք, մեծով էլ նայելու ենք թե շուկայի ուղղությունը որն է, որ ճիշտ գործարքի մտնենք։ Հուսով եմ այս ամենը պարզ է, որտեղ շատ կարևոր է այս կոնցեպտը հասկանալ ու այս կոնցեպտից ելնելով արդեն մենք նույնպես այս ֆորմուլան օգտագործելու ենք առաջարկի պահանջարկի մակարդակները ճիշտ գտնելու համար։ Մերսի շատ։